Հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ընդդիմադիր գործընկերներին այսօրվա քննարկմանը մասնակցելու եւ ներկա գտնվելու համար, եւ դա ունի շատ կոնկրետ պատճառ։ Իսկ պատճառն այն է, որ նրանց մասնակցությունը ինձ ավելի մեծ հնարավորություն տվեց կենտրոնանալ ձեռքբերումների եւ այն մի շարք կարեւոր հաջողությունների վրա, որոնք իսկապես կարևոր եմ համարել բարձրաձայնել։ Եվ այդ հնարավորությունը ստեղծվել է այն բանի արդյունքում, որ համոզված եմ, որ հարց ու պատասխանի ընթացքում նաև ընդդիմադիր, նաև ոչ ընդդիմադիր մեր գործընկերների կողմից բարձրացված հարցերի շրջանակներում ավելի շատ կկարողանանք կենտրոնանալ պրոբլեմների վրա, որովհետև իմ ելույթի նպատակը այն չէր ամենևին ցույց տալու կամ համոզելու, որ մենք պրոբլեմներ չունենք, որ պրոբլեմները չկան, որ պրոբլեմները մոռացվել են, ընդհակառակը, պրոբլեմները կան, պրոբլեմները ցավոք տեղում են, պրոբլեմները խորանում են, բայց իմ ելույթ այն մասին էր, թե ինչ գործիքներ մենք պետք է որդեգրենք և ինչ գործիքներ ենք որդեգրում այդ պրոբլեմներին դիմակայելու համար։ Իհարկե, ես այս զեկույցի բովանդակության մի փոքր հատվածին եմ անդրադարձել միայն, կանոնակարգ օրենքով ազգային ժողովից կարող է լինել ևս 3 զեկույց, 3 զեկուցողները իրենց ոլորտները և քաղաքականությունները կներկայացնեն և հաճույքով կպատասխանեն ձեր բոլորի հարցերին։ Այս փուլում ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ուշադրության համար։